Հաղորդման գործընկեր Oxygen Aesthetic բժշկության կենտրոն։ Oxygen, լավագույնը ձեր առողջության եւ գեղեցկության համար։ Ժպիտ, լավատեսություն, բարձր դրամատրություն եւ իհարկե հետաքրքիր հյուր։ Իմիջն է ձեր եթերում։ Զարգացումն ու կրթությունը հաջողակ մարդու մշտական ուղեկիցներն են։ Մեր այսօրվա հյուրը Էլբակյան կրթահամալիրի եւ Էկոփեն ապրանքանիշի հիմնադիր տնորեն Արտակ Էլբակյանը կյանքի ողջ ընթացքում ձգտել է առաջ եւ վեր։ Կանք չի առել։ Զարգացրել է բոլոր այն հմտությունները, որոնք բացել են բոլոր դռները եւ գրել հաջողության իր պատմությունը։ Էլբակյան կրթահամալիրը կինոյի մեջ է տեսե ու շատ ցանկություն ունեի գայ, տեսնեի իրոք ամեջ այդքան լավա, թե ուղղակի չափազանցրած է, բայց պարտվեց իմ իմացածից ավելի լավը։ Ամենակարևորը, որ տարիս ենք գիտելիք ու ստանում ենք հենց գիտելիքի լավագույն արդյունքը։ Եվ իհարկե ինչ որակյալ կրթություն առանց հրաշալի թիմի, ովքեր ապահովում են ուսանողի կրթությունը Էլբակյան կրթահամալիրում։ Հարցերի լուծման մեծ ամաստությունը տալիս է հենց մեր տնորենը։ Նվիրվածությունը գործին են, անսահման նվիրվածությունը քո անձից առավել, քո հանգստից, քո բոլոր բաներից առավել։ Արտակ Էլբակյանը խստապանջ է, բայց նաև բարի, անընդհատ զարգացող է, երեխայասեր ու մարդասեր։ Եթե նպատակ են դրել ինչ-որ բանի հասնել, ուրեմն կարող ենք չկասկածել հասնելու են դրան։ Նպատակասլաց է եւ աշխատասեր, ինչը ամեն օր մեկ քայլ ավելի է մոտեցնում նպատակին եւ հաջողությանը, ինչի համար բոլորս շատ ուրախ ենք եւ ամեն կերպ փորձում ենք քաջալերել եւ օգնել։ Բարի երեկո, պարոն Էլբակյան։ Բարև ձեզ, Նարաջան։ Շատ հաճել է, որ դուք ընդունեցիք իմ հրավերը եւ ես կարծում եմ, որ մենք ունենանք շատ հետաքրքիր երեկո։ Ես վստահ եմ, որ կունենանք շատ հետաքրքիր երեկո, շնորհակալ եմ ինձ հյուրընկալելու համար։ Պարոն Նատակյան, մենք բոլորս ձգտում ենք հաջողության, բոլորս առանց բացառության, սակայն հաջողության հասնում են ազատ, ուժեղ, ինքնավստահ եւ մոտիվացված մարդիկ։ Այս բոլոր անվիճելի ձեր հատկանիշների կողքին ես ուզում եմ շեշտել մի շատ կարեւոր հատկանիշ՝ դա համառությունն է, բայց ուզում եմ դա շեշտեմ փաստով։ 7-րդ դասարանում դուք ֆիզիկայից առաջին կիսամյակում ունեիք անբավարար, հա՞, բայց դուք հետո, տարիներ հետո ընդունվեցիք Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը անվճար։ Սա խոսում է համառության մասին։ Նարաջան, դուք էլ շատ համառ բնավորություն եք, ես չեմ մտածի, որ նման ինֆորմացիա կարողանաք ելնել, բայց մի փոքր քիչ եք ելնել, քանի որ համ 7-րդ դասանի առաջիկ հաղորդային գնահատականս ֆիզիկա 2-ս է եղել, համ 9-րդ դասանում հաղորդային ֆիզիկաս եղել է անբավարար։ Իսկ ինչու որոշեցիք հենց ֆիզիկայի ֆակուլտետ, հա՞։ Անկեղծ ասած, ես մտածում եմ, ինչ բարդ ֆակուլտետ կա, որ կարողանամ ես ընդունվել։ Որոշեցի, որ եթե ֆիզիկան իմ մոտ անբավարար է, ու եթե ես ֆիզիկայով ընդունվեմ Երևանի պետական համալսարան, ընդ որում ընդունվել եմ անվճար մեր ժամանակով, հա, եթե բարձրել եմ գնահատական է, անվճար էր ընդունվում ու մինչև վերջ մնում էր անվճար։ Ես խորհուրդ տվեցի իմ մասնագիտության ուղղությամբ գնա, մայրը մի քիչ ավելի ուրիշ, մի խոսքով ինքը որոշել էր, որ պետք է ընդունվի ֆիզիկայի ֆակուլտետ ու հենց տեսական ֆիզիկայի ամենաբարդ ֆակուլտետներից մեկնա ու մանան տեսական ֆիզիկան շատ բարդ է։ Ինքը որոշել էր, որ պետք է տեղ սովորի։ Իրա որոշմանը մենք դեմ չեղանք, ինքը ընդունվեց ֆիզիկայի ֆակուլտետ անվճար, իրա ուզած ֆակուլտետն էլ ավարտեց նորմալ։ Ու նույն ձևով ինքը ոչ շարունակել է, ինչ գործ վերցրել է անելու, մինչև վերջ հասցնում է։ Ես թվում է այդ շատ լավ հատկություն է։ Սիրում եք դժվարություններ հաղթահարել։ Դժվարություններ հաղթահարել սիրում եմ, ասեմ ավելին, իմ բնավորության գծերից մեկն է սիրել դժվարություններ հաղթահարելը։ Ու մի այսպիսի բնավորության գծեր ունեմ, եթե ինչ-որ նպատակ եմ դրել, ամեն ինչ անում եմ, որ ես իմ նպատակին հասնեմ։
Եթե նույնիսկ ընթացքում պարզում եմ, որ այդ նպատակը ինձ այդքան էլ հարմար չէ, մեկ է ամեն ինչ անել եմ, որպեսզի ես այդ նպատակին հասնեմ։ Այդ ձևով ես ինքս ինձ ապացուցում եմ, որ ինչ նպատակ է, որ ես դնեմ, անպայման իրեն կհասնեմ։ Այսինքն դուք ձեր մեջ զարգացրել եք բարձր իմունիտետ կյանքի բոլոր դժվարությունների առաջ։ Կամ կարելի ասել, ես ոնց որ իմ իմունիտետը կամ իմ բնավորությունը ես կերտում եմ։ Ոչ թե փորձում եմ նմանվել ինչ-որ մեկին, ես ուզում եմ սարքել ինձ այն մարդը, որը ես կուզենամ լինել։ Տպագրության ոլորտ, հաշվապահ, ինժեներ, գործադիր տնօրեն, դուք փոխել եք ամենատարբեր աշխատանքներ եւ ամենատարբեր պաշտոններ ու հասցեներ, եւ սա եւս խոսում է ձեր բնավորության մի գծի մասին, որ դուք բաց եք բոլոր փոփոխությունների առաջ եւ շատ ճկուն եք։ Ճիշտ եք նկատել, փոփոխություններ ես շատ եմ սիրում, կյանք իրանով փոփոխությունների շարք է, ու ասեմ ավելին, ոչ մի զարգացում չի կարող լինել առանց փոփոխությունների։ Մի օր դուք որոշեցիք, որ պետք է վերջակետ դնեք եւ բացեք ձեր բիզնեսը։ Եկավ այդ օրը։ Շատ տարբեր աշխատանքներ եմ ես կատարել, մոտավորապես 10-15 գործ արել եմ։ Ամենաերկար աշխատանքս, որ արել եմ, ժամանակային առումով մոտավորապես 2 տարի եղել, 2-ից 2.5 տարի։ Արագ եմ փոխել իմ գործի վայրերը ու ամեն տեղից քաղել եմ այն, ինչ որ հիմա ես օգտագործում եմ Էլբակյան կրթահամալիրի կամ Էկոփենի գործունեության ժամանակ։ Արդյոք իսկ հեշտ է կադապտացվել ամեն անգամ նոր վայրում, նոր հասցեում, նոր աշխատանքում։ Սկզբնական շրջանում, քանի որ ամեն ինչ նոր է, այդ ժամանակ անսովոր է, համ ոնց որ ժամանակը արագ է գնում, քանի որ նոր է ամեն ինչ, քո համար չես ձանձրանում, ու հա ես էլ որ սովորելու ձգտում ունեմ, իմ համար այդ ժամանակաշրջանը արագ է անցել, ու այն պահը, որը որ հասկացել եմ ես կոնկրետ այդ աշխատավայրից, այլ ոչինչ չունեմ սովորելու, կամ համեմատաբար արդեն քիչ բան ունեմ սովորելու, ես արդեն դուրը փակել եք, անցել եք հաջորդ հասցեն։ Մոտավորապես 10-15 աշխատավայր փոխել եմ, ու տոկոսով արտահայտած, եթե ինչ-որ մի աշխատավայրում գոնե 80% ես արդեն հասցրել եմ սովորել, արդեն 80%-ով գործը կարողացել եմ կատարել, համարել եմ, որ արժի դուրս գալ ու մտնել մեկ այլ աշխատանքի, որտեղ ինձ սպասում է նոր մարտահրավերներ։ Էլբակյան կրթահամալիրի բացումը սկսվեց ծրագրավորման ոչ այնքան հաջող դասընթացից, որ նանցակ դուք։ Իմ առաջի գործունեությունը եղել է V8 ավտոտեղեկատուն, որը որ ավտոտեղ սպասարկման կետերի եւ պայստամասեր խանութների տեղեկատու եղել։ Ես որոշեցի, որ իմ կայքը, V8-ի կայքը ես ինքնուրույն պատրաստել, այդ պատճառով գնացի X անունով հաստատություն, ովքեր սովորացնում են ծրագրավորում։ Անկեղծ ասած, բավականին դժգոհ մնացի ինձ տված գիտելիքներից, վերաբերմունքից, որոշեցի, որ ես եմ հիմնելու ծրագրավորման կրթահամալիր ու ցույց տամ, ինչպես է պետք սովորասեն ծրագրավորում ու ընդհանրապես ինչպես է պետք աշխատել ուսանողների ու հաճախորդների հետ։ Եվ Սեբաստիայում 16 քառակուսի մետր մեկ սենյակում 4 համակարգչով եւ 4 ուսանողով դուք մեկնարկեցիք Էլբակյան կրթահամալիրը։ Առաջին Էլբակյան կրթահամալիրի օֆիսը եղել է 16 քառակուսի, 16-ից մի փոքր ավել, բայց 17 քառակուսից փոքր էր։ Ահա, 4 ուսանող, 4 համակարգիչ։ Առաջի իմ ամենամեծ խումբը 4 ուսանող եղել, ուրեմն ունենք 4 համակարգիչ, որից 2-ը տանիքս էր օգնել գնելու արցում, մյուս 2-ը ես ապարիկ եի վերցրել։ Բիզնեսի սկիզբը եղել է ընտանիքով։ Ինձ թվում է ավելի շատ գենետիկորեն դա գալիս, քան թե սերմանելը, որովհետև ես որ հետ եմ գնում իմ ծնողների, նո իր, հա, այդ ամբողջ ընթացքում մեխանիկորեն համառությունը, գործի նվիրվածությունը, ինչ որ բան խոստանալ ու կատարելու ունակությունը, այդ ամեն ինչը էտելա ավելի հնուց։ Նույն ձևի երևի փոխանցվել է իմ սերունդներին, այսինքն իմ ընտանիքի որ մետին առանձին վերցնեմ, բոլորը ունեն այդ հատկությունները, եւ գումարած դրա ամեն մեկն էլ ոնց որ առանձին իր նաեւ դրական
ուրեմն կողմերը։ Շատ սեր, հա, եւ գումարած անհատական ծրագրեր, որը բերեց հասցրեց այն օրվան, որ այսօր դուք ունեք 4 հասցե եւ շատ լուրջ հեղինակավոր, վստահելի մեծ կրթահամալիր Էլբակյան կրթահամալիրը։ Այս զգացողությունը, հա, այսօր, երբ դուք մեկնարկից հետո ունեք այսպիսի հասցեներ։ Զգացողությունը, անկեղծ ասած, ես այն ժամանակ ավելի ոնց որ ուրախ էի, ավելի ինձ մեծ բանի հասած էի համարում, քան հիմա, որտեվ հիմա շատ ավելի պարտավորեցնող է։ Այն ժամանակ, եթե ես ունեի 4 ուսանող, նաև իմ ռիսկերն էր շատ փոքր։ Այո։ Հիմա, որ Էլբակյան կրթահամալիրը ստացել է ոսկե դափնի գավաթը, ստացել է բազմաթիվ ու բազմաթիվ մրցանակներ։ Բազմաթիվ մրցանակներ, այս բոլորովին վերջերս էլ սպառողների գոհունակության գավաթ ստացանք, այդ ժամանակ արդեն այս ամեն ինչ ինձ շատ ավելի պարտավորեցնում։ Եվ հետո դուք հիմա արդեն շատ ավելի մեծ պատասխանատվություն եք վերցրել 4 հասեի պարագայում։ Երբ որ այս գործը մենք սկսում ենք, կգա մի անհավանական բան, ասում եմ, սենց բան պետք է անենք, դե ինքը իմանալը, որ ես հաստատ կարող եմ, բայց միշտ իմ մոտ մի քիչ կոնսերվատիվություն է եղել, ասենք, այն առումով, որ գործը զրոյից, ասենք, ինքը դեռ չկա, մինչև վերջնական արդյունքը, պատերազմն է միշտ քայլեր անցնելու, ինչքան չարչարանքների բանի հետ կապված, սկզբից համոզում էի, որ չէ, արի չանենք, բայց չէ, ինքը ասում էր, «Էս պետք է անենք»։ Ու իր այդ համառության շնորհիվ դա դիտեր, որ ես հաստատ անող եմ ու անում ենք։ Երբ որ դուք մեկնարկում էիք, դուք այսպիսի մի կետ պատկերացնում էիք մեկնարկի պահին, որ կգա մի օր, որ դուք ունենաք ահա այսպիսի հաջողություններ։ Սկզբնական շրջանում այդքան մեծ պլաներ չունեի, այսինքն ինչի հիմա հասել է Էլբակյան կրթահամալիրը, այն ժամանակ ես ոնց որ թույլ է չէի տա երազել այդ ամեն ինչի մասին։ Ճիշտ եք նկատել, ուրեմն Էլբակյան կրթահամալիր ունի 4 մասնաճյուղ, ընդ որում ամիրյան 4 հասցեում գտնվող մասնաճյուղին ևս ավելացրեցինք նույն հասցեում գտնվող երկրորդ կենտրոնը, այսինքն մենք կենտրոնում ամիրյան 4 հասցեում ունենք 2 մասնաճյուղ, երկրորդ եւ երրորդ հարկերում։ Դասավանդողները բնականաբար հոգատար, ցենք տալի առանձնահատուկ վերաբերմունք բոլորի նկատմամբ, նաև ինչպես դասընթացը կազմակերպվում է on-line, այնպես էլ on-line, այսինքն համակերպվում ենք ու հենց ուսանողին ենք արդեն ընթարաճ գնում, եթե ուսանողին օրինակ on-line-ը արդեն հարմար չի լինում, անցնում ենք off-line դարվերակին։ Բնականաբար ընտանեկան միջավայր ենք ստեղծում, ոնց որ ընկերները կլինեն, նույն միջավայրը ստեղծվում է հենց Էլբակյան կրթահամալիրում։ Սովորում են վեբ ծրագրավորում, մենք ուսումնասիրում ենք էջեր ստեղծելը, էջերի վիզուալ տեսք ստանալը։ Նու առհասարակ Էլբակյան կրթահամալիրում դրում է շատ լավ միջավայր, դասախոսները շատ լավն են, ընկերական, անմիջական։ Կարևորում ենք թիմային աշխատանքը, քանի որ հիմնականում գործը տվյալ պրոյեկտը կատարում են թիմով եւ պետքա որ իրանք արդեն սովորեն, էլի, կարողանան թիմով աշխատել։ Վեբ դիզայնի կողքին դասընթացներն էլ ավելացրեցիք, էլի ու էլի դասընթացներ, եւ այսօր դուք բազմաթիվ դասընթացներով եք ներկայանում։ Սկզբից Էլբակյան կրթահամալիրի վեբ ծրագրավորում էր դասավանդում, հետո ավելացրեցին գրաֆիկ դիզայն, հետո ինտերիեր դիզայն, երաճակ մոդելավորում, ավելացրեցինք նաեւ նկարչություն, լուսանկարչություն, հիմա ունենք նաեւ Python ծրագրավորման լեզու, ռոբոտաշինություն, ինչպես նաեւ օտար լեզուներ։ Եվ պլանավորենք նաև ավելացնել մեր դասընթացները, մոտ ապագայում կունենանք նաև կինոյի հետ կապված դասընթացներ, այսինքն դա կլինի վիդեոնկարահանումները, մոնտաժ, սցենարի մասին դասընթացներ։ Մի խոսքով տեղում կանգ չեք առնում, գնում եք առաջ ու առաջ։ Ինչը բնորոշ է ձեզ։ Այդ դուք երբ դժգոհ էիք այն դասընթացից, որին դուք էիք մասնակցում, հաստատ ձեր մտքում ունեիք մեթոդները, հա, երբ հիմնեցիք ձեր կրթահամալիրը։ Ինչ փորձված եւ արդյունավետ մեթոդներ եք դուք կիրառում։ Ինչ անհատական մեթոդներ ունեք։ Նույնիսկ խմբային դասընթացների դեպքում Էլբակյան կրթահամալիրը ցուցաբերում է անհատական մոտեցում յուրաքանչյուր ուսանողին։
ու դա լոգ բարեր չեն, այսինքն մենք ցանկացած ուսանողի հանդեպ անհատական մոտեցում ունենք։ Ուրեմն դասընթացը բացատրում ենք, օրինակ դասի ժամանակ դասախոսը տալիս է ուսանողներին տնային առաջադրանքներ, հաջորդ դասին անպայման տնային առաջադրանքները ստուգելուց հետո, այսինքն համոզվելուց հետո, որ յուրացրել է, մարսել է նախկի դասընթացի թեման, նոր անցնում ենք մենք հաջորդ դասընթացին։ Ու անպայման ուսանողի ցանկացած հարց մենք պատասխանում ենք, այսինքն օդում չի մնում։ Ու շատ դեպքերում ուսանողները կարող են դասից դուրս մեր դասախոսին զանգել կամ տարբեր չաթերով գրել ու իրենց հարցերի պատասխանը ստանալ։ Այսինքն մենք նաև դաս ենք տալիս փաստացի դասից դուրս։ Դուք նաև ունեք անհատական, չէ՞, դասընթացներ։ Այո, Էլբակյան կրթամալի ունի եւ խմբային դասընթացներ եւ անհատական, ովքեր ուզում են անհատական։ Այո, ընդ որում ունենք մենք նաև on-line դասընթացներ ճկուն ժամային գրաֆիկով։ Առավոտյան ժամը 8-ից մինչև երեկոյան ժամը 12-ը մենք ունենք դասընթացներ։ Հարմարվում ենք արտ երկրի ժամային գրաֆիկին։ Օրինակ, մեր Ամերիկայի ուսանողների համար շատ դեպքերում պարապում ենք կամ Երևանի ժամով առավոտյան 8-ից 10-ը կամ Երևանի ժամով երեկոյան 10-ից 12-ը։ Եվ ձեր առավելություններից մեկն էլ այն է, որ դուք պարապում եք փոքր խմբերով։ Այո, Էլբակյան կրթամալիրը փոքր խմբերով է պարապում, գործնականում 4-5 ուսանող ենք ունենում, միջինով մեր խումբ ունենում է 4-5 ուսանող։ Իսկ շաբաթական քանի անգամ են դասընթացները տեղի ունենում։ Էլբակյան կրթամալիրում դասընթացները շաբաթական 3 օր են, 2 ժամ տևողությամբ։ Ունենում ենք նաև դեպքեր, օրինակ, այն ուսանողները, ովքեր հերթափոխով աշխատող են, մենք կարողանում ենք նաև անհատական պարապմունքներ անցկացնել լողացող գրաֆիկով։ Շեշտը դնելով վեբ ծրագրավորման վրա, կփորձեմ մի քանի լեզուներ ներկայացնել, որոնք որ մեր մոտ արդեն մատուցվում են. HTML, CSS, JavaScript եւ առավել պահանջարկ վայելող React.js գրադարանը շատ հայտնի։ Սովորեցնում ենք, փորձում ենք պրակտիկ աշխատանքների վրա ուսանողներին սովորեցնել, թե ինչպես կարելի է real project-ներ կատարել, հա, այսինքն գործը, որ իրանք անում են զրոյական մակարդակից, ինչպես է դառնում վերջնական արդյունք։ Փորձում ենք մի փոքր գործնական պարապմունքներ անցկացնել, թե ինչպես կարելի է հաճախորդներ ներգրավել տվյալ ասպարեզում եւ հաճախորդների հետ շփվելով ինչպես կարելի է հետագայում ստանալ ելավելի հետաքրքիր առաջարկներ աշխատանքի հետ կապված։ Ուսուցանում ենք նաեւ հարթակները, որտեղ որ կարող են իրանք զբաղվել նմանատիպ գործերի պատրաստմամբ, այսինքն հարթակներ, outsource հասկացողությունը, որոնք որ հնարավորություն կտան ոչ ընկերություններում աշխատելով, այսինքն ցանկացած երկրում, ցանկացած կետից, նույնիսկ իրանց տանից զբաղվել մասնագիտությամբ եւ ստեղծել այն ամեն ինչը, ինչ որ հիմնական բազաները սովորել են մեզ մոտ։ Փորձելով այդ ամեն ինչը հասնել այն ամենաբարձր մակարդակին, մենք ուսանողների հետ պահում ենք ինտերակտիվ կապ, ցանկացած հարցով մեզ դիմում են, օգնում ենք, որպեսզի իրենց աշխատանքը ելավելի հետաքրքիր դառնա, առաջադրանքներ են լինում, որ պիտի կատարվի տանը նախորդ դասին այդ հանձնարարությունները տալուց հետո, դասի սկզբին, հաջորդ դասի սկզբին տնային աշխատանքները լիարժեք ուսումնասիրում ենք, փորձում ենք հոսել առավելությունների եւ թերությունների մասին եւ քննարկումը անցկացնելուց հետո անցնում ենք մեր նոր թեմային։ Թեման անցկացնելու ժամանակ հիմնականում դասախոսական process-ից բացի փորձում ենք ուսանողներին ներգրավել մի քիչ թեմայի մեջ, հա, հարցադրումներ ենք անցկացնում, որպեսզի լիարժեք չստացվի այնպես, որ միայն դասախոսն է խոսում, ուսանողները լսում են, այսինքն փորձում ենք իրանց դերը էլ ավելի կարևորել մեզ մոտ։ Մենք փորձում ենք երեխաներին պատրաստել բասակարգ մակարդակով, փորձում ենք տալ մաքսիմալը, նույնիսկ այն ինչը որ հնարավոր չի։ Սովորում եմ այստեղ վեբ ծրագրավորում եւ հետագայում ցանկանում եմ նաեւ աշխատել այդ ոլորտում, ինչու՞ չէ նաեւ դասավանդել։ Այստեղ հիմնականում մթնոլորտը շատ-շատ ընտանեկան է, մեկս մյուսի համար, մեկս մյուսի մասին հոգ ենք տանում, այսպես ասած։ Եթե այդ ամբողջ ընտանեկան մթնոլորտը, ջեր մթնոլորտը չտրվեր, չլիներ, ինձ թվում է մենք այս Էլբակյան կրթահամալիրում այսքան ավելի հանգիստ ու շենց ներդաշնակ չենք լինի, քան հիմա ենք։ Կա տարիքային սահմանափակում։ Կարող են դիմել 6 տարեկանից սկսած ռոբոտաշինության դասընթացի համար, իսկ տարիքը վերևի սահմանափակում չունենք։ Մեր ամենաավագ ուսանողը եղել է 70 տարեկան,
ընդ որում ասեմ, որ Էլբակյան կրթահամալիրը ավարտելուց հետո տալիս է վկայական երկու լեզվով եւ այդ վկայականի արարողությունը կատարում ենք մեծ շուկով, մեծ միջոցառում ենք կազմակերպում եւ պատահականության սկզբունքով մեր շրջանավարտներից որևէ մեկին ուղարկում ենք 7-րդ հանգստանալու դեպի Եգիպտոս, նաեւ մյուս անգամ նաեւ դեպի Դուբայ։ Եվ մեր մի անգամ ուրեմն Եգիպտոսի տոմսը շահեց մեր ամենաավակ ուսանողը։ Բայց ինչ հաճելի է։ Մոտակա հանձնման արարողությունը մեր միջոցառումը մոտակա լինելու է օգոստոսի 25-ին, օգոստոսի վերջի կիրակին Մարիոտում ենք ուրեմն միջոցառումը անցկացնելու, վարելու է բոլորիս կողմից սիրված Եգոր Գլումովը։ Ես որքան գիտեմ, նաև քննություն են անցնում։ Այդպես հեշտ վկայականները չեք տալիս։ Իհարկե, բայց ոնց որ մենք քննություն չենք անվանում, անվանում ենք գիտելիքների ստուգում։ Ահա։ Իսկ ամեն փուլի վերջում ուսանողը հանձնում է գիտելիքի ստուգում, որպեսզի հասկանանք մեր տված դասը ինչքանով է յուրացել մեր ուսանողը ու ինչքանով կարող են նրանք օգտագործել։ Դուք ունեք նաև պրակտիկայի հնարավորություն, չէ՞։ Մեր ուսանողներին երկու շաբաթով, ուրեմն անվճար պրակտիկ աշխատանքներ ենք տամ նրանց հետ, կարող են երկու շաբաթ մասնակցել Էլբակյան կրթահամալիրում պրակտիկայի։ Իսկ ինչպես են դիմում ձեզ, այ ինչպես կարող են դիմել։ Մենք կարող են դիմել գրելով մեր Facebook-յան էջին, Instagram-յան էջին կամ պարզապես զանգահարելով 096 88 88 44 հեռախոսահամարով։ Ինչ ժամանակ երեխաները սովորում են ծրագրավորում, Scratch ծրագրին են ծանոթանում, պատրաստում են խաղեր, անիմացիաներ, որը իրենց օգնում է զարգացնել անալիտիկ մտածելակերպը եւ դրամաբանությունը, որից հետո արդեն երեխաները անցնում են ինժեներական աշխատանքների ռոբոտների պատրաստմանը, ու այդ ռոբոտները նաեւ ծրագրավորում են երեխաների կողմից Scratch ծրագրով, այսինքն ռոբոտները պատրաստվելուց հետո ունենում են հստակ առաջադրանք ու կարողանում են իրենց առաջադրանքը կատարել։ Մեր ծրագրերը մշակվել են երկար ուսումնասիրություններից հետո եւ ընտրվել են այնպիսի թեմաներ եւ այնպիսի լեգոներ, որոնք երեխաների կողմից ավելի սիրելի են եւ որոնցով երեխաները ավելի հեշտ են աշխատում։ Երեխաները ավելի արագ յուրացնում են Scratch ծրագրավորման լեզուն, քան ավելի բարդ ծրագրավորման լեզուներ, ինչպիսիք են Python-ը օրինակ։ Ու Python-ով մենք աշխատում ենք ավելի մեծերի հետ, ու երեխան մինչև 15-16 տարեկան երեխաները ավելի հարմար է իրանց Scratch-ով աշխատելը, դրա համար մենք ընտրել ենք հենց Scratch ու Lego-ի համադրությունը, որը երեխաներին թույլ է տալիս անել նույն ծրագրավորումը, ինչ որ պետք է անել Python-ով, բայց ավելի հեշտ։ Դասերի ընթացքում երեխաները աշխատում են թիմով եւ անհատական։ Թիմային աշխատանքը կայանում է նրանում, որ միասին որոշում են ինչ խաղ պետքա պատրաստեն կամ ինչ ռոբոտ պետքա պատրաստեն ու ինչ ֆունկցիաներ պետքա ունենան։ Ամեն մեկը առանձին պատրաստում է իր խաղը ու առանձին իր ռոբոտի ծրագիրը գրում են եւ հետո թիմային նորից մշակում են այդ ծրագիրը, արդեն մի հատ ծրագիր են ունենում ու մի հատ ռոբոտ են ունենում, որը պատրաստվել է թիմով։ Մի առավելություն էլ ուզում եմ ինքս ներկայացնել, հա, ձեր կրթահամալիրից, որ շատ գեղեցիկ միջավայր է բոլոր հասցեներում, ջերմ ընտանեկան ժամանակակից միջավայրներում, ջեր ժամանակակից համակարգիչներով սանում են լավագույն դասախոսների հետ, այ ինչ սկզբունքով եք ձևավորել ձեր թիմը եւ ինչ պահանջներ եք դրել ձեր թիմի առջեւ։ Իրոք Էլբակյան կրթահամալիրում տեխնիկաները նորագույն տեխնիկաներն են։ Ձեր ժամանակակից համակարգիչներ։ Իսկ բոլոր լսարաններ ունեն պրոյեկտեր, մարկերոգրատախտակ, պրոյեկտերի կախիչ, կանդիսաներ ունեն, ամառը մեզ մոտ հով է, ձմեռը տաք է, հոսքով բոլոր պայմանները ստեղծել ենք, որպեսզի մեր ուսանողները սովորեն։ Մշտապես հետևում ենք մեր լսարանների մակրությանը, տեխնիկայի մակրությանը, այսինքն մեր մոտ միշտ ամեն ինչ մակր է։ Ինչ սկզբունքով եք ձևավորել թիմը եւ ինչ պահանջներ եք իրենց առաջ դրել։ Թիմը հիմնականում մեր լավագույն ուսանողներն են, բացի մասնագիտական գիտելիքներից շատ ուշացում դարձնում ենք մարդկային որակներին։ Բոլորը պետք է լինեն շատ բարձր մարդկային որակներ ունեցող ազնվորություններ։ Մենք ունենք շատ հզոր թիմ։ Թիմի ներսում աշխատելու համար ոչ միայն բավական են մասնագիտական գիտելիքները, այլ նաև մարդու որակական հատկությունները։ Ինչպես նշեցի, այստեղ բոլորս մի ընտանիքի նման ենք, դա էլ շատ մեծ կարևորություն Էլբակյան կրթահամալիրում աշխատելու համար։ Թիմում մասնագետները տարբեր են, այսինքն ունենք վեբ ծրագրավորողներ, ունենք գրաֆիկ դիզայներ, երաչափ մոդելավորող, ինտերիեր դիզայներ, բայց բոլորս փորձում ենք ինչ-որ
հարցով մեկս մյուսին օգնել, այսինքն մի ընտանիքի նման, ոնց պատտվում են, գալիս են գելի նույն մտքին, այդ մտնոլորտը մեր թիմի շատ համախմբված ենք, այսինքն ցանկացած հարցով մեկս մյուսին օգնում ենք։ Որոշել ենք ու անում ենք այնպես, որ մարդիկ լավ զգան, քանի որ հավատում ենք, որ երբ որ մարդերը կոմֆորտ միջավայրում է, էմոցիոնալ եւ ֆիզիկական առումով ինքը տալիս է լավագույն product։ Խոսքը աշխատանքային թիմի մասին է եւ գործընկերային հարաբերությունների, մեր տարբեր գործընկերների հետ ու փարկացում ստացվել է։ Նույնիսկ մի անգամ մի շատ լավ կոմպլիմենտ ստացա իմ գործընկերներից մեկից, ասաց, արդ որ գալիս եմ ձեր մոտ, ոնց որ տունը լինեմ։ Իմ համար դա մեծ գնահատական էր։ Ու մենք փորձում ենք դա անենք։ Նույն տարածում ենք նաեւ մեր մյուս բոլոր ուղություններով, քանի որ այս պահին երևի թե արդեն գիտեք, որ մի քանի ոլորտով ենք ներկայանում հայաստանյան շուկայում եւ ոչ միայն հայաստանյան շուկայում։ Կարողանում ենք ու թողել ենք բարի համբավ այն բոլոր գործընկերների մոտ ոմոտ աշխատել ենք։ Շատերի մոտ հայտնի ենք որպես այն մարտիկ ու միջավայրը, որովհետեւ մեր մոտ մի քիչ անձնավորված է գնում, էլի, այսինքն մարտիկ գալիս են այստեղ ու գիտեն որ եկել են Էլբակյանների մոտ։ Կապ չունի որ product-ը ներկայանում։ Գիտե որ եկավ այստեղ վերջ, արդեն ինքը խնդիր չունի։ Ու դա էս շակերտավոր կիսա հրաշագործ կազմակերպություն ենք, որովհետեւ հարցում եք անենք, ինչ որ ոչ մեկ չի ասում։ Իհարկե դա լնում է չքնելու, ստրեսների, լարվածության, ռիսկերի արդյունքում, բայց podcast-ում կարողացել ենք այդ անունը, այդ համբավը պահպանել ունենալ, որը որ նորից նշեմ, որ հենց այնպես չի լինում։ Ժամանակ առ ժամանակ դուք ունենում եք սեմինարներ։ Ժամանակ առ ժամանակ, իսկ ավելի կոնկրետ ամեն շաբաթ օրը ժամը 10-ից 12-ը Էլբակյան կրթահամալիրում սեմինար է։ Ինչի շուրջ են լինում այդ սեմինարները։ Ինչ թեմաներով։ Սեմինարը շատ տարբեր թեմաներով է։ Օրինակ կարող է վերաբերվել, ինչպես ավելի լավ մատուցել առարկան, մեր ավելի ստաժավոր դասախոսները շատ ժամանակ իրենք են անցկացնում սեմինարները։ Շատ հաճախ նաև դրսից է հյուրեր ունենում։ Շատ հաճախ նաև դրսից են հյուրեր ունենում սեմինար անցկացնելու։ Եվ Նարաջան, ինչպես մենք բանարվեցինք, մի օր էլ անպայման ձեզ ենք հյուրեն կալելու։ Սիրո, մեծագույն սիրո, կգամ, որովհետև շատ սիրել եմ ձեր ազատ եւ ստեղծագործ մտնոլորտը։ Այ հիմա հերթը հասավ ձեզ, ինչպեսի ղեկավար եք դուք։ Ձեզ սիրում են, ձեզ հարգում են, թե մի քիչ էլ վախենում են։ Այդ ամեն ինչը կախված է անպատասխան աշխատակցից։ Եթե իր գործը փայլում կատարում է, բնականաբար իր աշկերով ես լինելու եմ շատ բարի ոչ խիստ տնորեն։ Իսկ այն աշխատակից, ով որ գործը ոչ այնքան պրոֆեսիոնալ է կատարում, ինչքան որ մեր ոնց որ կրթահամալիրի ստանդարտներն են, իր աշկին ես լինելու եմ խիստ տնորեն։ Էլբակյան կրթահամալիրը վատ աշխատակից չունի։ Մեր բոլոր աշխատակիցները կամ լավն են, կամ շատ լավն են։ Որպես մարդ բարի է, իրականում շատ կազմակերպություններ են եղել, որտեղ որ ես աշխատել եմ։ Խիստ պահանջկոտ վիճակը բոլոր ընկերություններում է եղել, բայց կարելի ասել առաջի աշխատանքային միջավայրն է, որտեղ որ հարաբերությունները շատ ընկերական են, իսկ այդ ամեն ինչը գալիս է մարդկային բարձր հատկանիշներից, բարիությունից, հոգատարությունից։ Իմ ճանաչած լավագույն տնօրենն է, քանի որ եւ իր մարդտեսակը, եւ իր անձնակազմին կառավարել է, ասենց անում է ամենալավագույն կերպով։ Շատ լավ ղեկավար է Էլբակյան կրթահամալիրի համար, որովհետեւ նա անում է ամեն ինչ, թե Էլբակյան կրթահամալիրի կրթության մակարդակը զարգացնելու համար, թե կրթահամալիրի աճը զարգացնելու համար։ Առաջին գործը, որ անում եք դուք, երբ մտնում եք կրթահամալիր։ Հիմնականում ես Ռաֆու 19 հասում գտնվող գլխամասում եմ լինում, եւ եթե օրվա սկզբում մտնում եմ Ռաֆու 19-ը, մեր գլխամաս, առաջինը, որ անում եմ, նա մտածում ձկներս ո՞նց են։ Քանի որ ես մոտավորապես 10 ակվարիում ունեմ ու իմ հոբին է ձուկ պահելը, ունեմ եւ քաղցրահամ ակվարիումներ եւ ծովային, առաջ հերթին միատնամել ոնց են իմ ձկները, ոնց են իրանց զգում, հետո նոր ասում եմ մնացած գործերին աշխատանքի։ Ժամանակ առ ժամանակ դուք մասնակցում եք տարբեր էքսպոների, այ ինչպիսին է հետաքրքրվածությունը ձեր տաղավարի հանդեպ։ Գրեթե բոլոր էքսպոներին մասնակցում ենք, որտեղ հնարավոր է կամ ինչ-որ մի ձև Էլբակյան կրթահամալիրը կարող է մասնակցել։ Մեզ շատ օգնում են մեր կամավոր ուսանողները։ Մենք նույնիսկ Telegram-յան խումբ ունենք, որտեղ ներառված են Էլբակյան կրթահամալիրի կամավոր ուսանողները, որոնք շատ սիրով օգնում են մեր
էքսպոներին եւ մեր մնացած բոլոր աշխատանքներին ընդդուպ միջև մեր նկարահանումներին։ Արդյոք դուք այ արդեն կարողացել եք հասնել բավական լուրջ հաջողությունների։ Այս հաջողության համար ձեր բնավորության որ գծերին եք պարտական, ինչ եք կարծում։ Ամենաշատ որ ինձ օգնել է իմ բնավորության գիծեն, որը համառության հետ է կապված։ Համառություն եւ հետեւողականություն։ Այս երկու գիծը ձեր բառ արտահայտված գծերն են դնում։ Սկզբից համառությունը, որը որ մանկության են վաղ տարիքից, հիմա որ հետադարձ հայաց եմ գցում, ամեն ինչի մեջ ունեցել եմ համառություն։ Ցանկացած առումով հետևողականությունը համեմատաբար ավելի հետո ոնց որի հայտ եկավ այդ գիծը, այսինքն ժամանակ որ ավելի շատ սկսեցի գիտակցել, ոնց որ գործի հետ կապված ավելի դարձա հետևողական, այսինքն իրականում հետևողականությունը այդ ամենա այն ուժեղ գծերից մեկն է, որ մարդուն կարող է շատ առաջ տանել։ Առաջին ամենակարևոր հատկանիշը, որը որ մենք ունենք ու արդեն մտել է ոնց որ բնավորության գծի մեջ, այդ աշխատասերությունն է։ Մեկ-մեկ ինձ որ հարցնեն ոնց եք հանգստանում, պայտակ չեմ կարող պատկերացնել, այդ ոնց է լինում, էլի։ Լինում են երկի աշխատանքային այցեր, գնում ենք դուրս Հայաստանից կամ ասենք բան, բայց այդ որպես հանգստի միջավայր չկա, աշխատում ենք այնքան, ինչքան որ ֆիզիկապես ուղղակի հնարավոր է։ Երկրորդ հատկանիշը նաև արտակի մոտ այդ հետևողականությունն ու համառությունն է։ Մյուս շատ կարևոր հատկանիշը դերևս առաջիններից մեկը կամ ամենաառաջինը այդ ազնվությունն է, որտեղ մենք փորձում ենք ուտենց կանք չխափել ոչ մեկին։ Ինքը ավելի բարձրացնում է պայմանները, խափելը ավելի հեշտ կներ աշխատելը։ Բայց չեք գտնի ոչ մենակ Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում մի մարդ, մի կազմակերպություն, որին որ այս թիմի կոմից չի մատուցվել այն ինչ որ խոստացվելա։ Չկա այդպես բան, որ վստահորեն, եթե մի բան ասում եք, ուրեմն դա այդպես է վերջ։ Ու շատ հաճախ արդեն բանավոր խոսքը դոկումենտից ուժեղ է դառնում, այսպես պատահտից։ Ազնվությունը ամեն ինչ, ու մենք սիրում ենք մարդկանց։ Մենք սիրում ենք մարդկանց, սիրում ենք աշխատել ու աշխատել առանց խափելու։ Ներևի թե գրավականներից մեկը դա է, հաջողության։ Ձեր ամենամեծ ուժը, կարծում եմ, դա ընտանիքն է, որ միշտ կանգնած է եղել ձեր կողքին, ձեր թիկունքում։ Ճիշտ եք նկատել։ Իմ ընտանիքն է ամենամեծ ուժը, իմ թիկունքը շատ պինդ է, եւ Էլբակյան կրթահամալիրը հենց մեր ազգանով ենք կոչել, Էլբակյան կրթահամալիր։ Կոչումների, պարգևների, գնահատականների պակաս արդեն չունեք, բայց վերջինն է շատ ուզիր, սպառողների միության կողմից տրված գնահատականը, որը ձեր միացյալ գումարյալ ջանքերի շնորհիվ է եղել ընտանիքի, բայց շատ ուզիր չէր, որ բեմ բարձրացավ ձեր հայրը եւ ինքը ստացավ մրցանակը։ Ուզիչ էր իրոք պապան ուզվել, ես չէի ասել, որ ինքնավերցնելու մրցանակը, դե ոնց որ պապան միշտ ամեն ինչ օգնում է, բայց ոնց որ սենց ինք չի երև, այսինքն քան չի երևում իր, այսինքն կողքից նայողը պապային կարա այդքան չտեսնի, բայց այն մեր հիմքն է, ամենայն ֆունդամենտալ աշխատանքները ցանկացած առումով անում է պապան։ Եվ մնում երկրորդ պլանում, ստվերում։ Հա, երկրորդ պլանում է, որոշեցի, որ չթողենք երկրորդ պլանում, այս անգամ բայլի, բայլի։ Ես ինձ շատ շոյված զգացի, ճիշտ ասած, բայց մինչև այն պահը, որ ինձ կանչեցին, ես մտածում էի, որ պետք է արտակը գնա կամ պետք է աղջիկես գնա կամ մի խոսքով։ Անակնկալ էր, որ ինձ կանչեցին, բայց ամեն դեպքում շատ հաճելի էր։ Նու հպարտությունն էլ կար բնականաբար, երբ որ մարդ իր աշխատանքի արդյունքը տեսնում է, մանավանդ որ իր երեխաների շնորհիվ, բնականաբար ծնողի համար ամենալավը ինչն է, տեսնել իր ծնողների, ասենք, լավը, լավ աշխատանքը, լավ գնահատվածությունը, լավ դաստիարակությունը։ Ձեր ամենաառաջին քննադատը ով է։ Իմ առաջին քննադատը ես եմ։ Անկեղծ ասած, ես միշտ ինձ դժգոհում եմ։ Ես ինքս ինձ շատ դժվար եմ գոհացնում։ Այսինքն եթե այս պահին ինչ-որ մի բան ինձ դուր եկավ, ես ինչ-որ մի բանի հասա, հա, ուրախացա, բայց շատ դա շատ կարճ է տևա։ Երեք օր քնեցի, ասենք առավոտ զարթեցի, ի՞նչ էս մոռանում եմ իմ երեկվա հաջողության մասին ու ոնց որ նոր իմ համար պլանկաներ եմ դնում ու ձգտում եմ դեպի դա։ Իսկ ինչն է հատկապես ոգեշնչում ձեզ ձեր աշխատանքում։ Ինձ ամենաշատը ոգեշնչում է, երբ մեր սաները ընդունում են աշխատանքի մեր տված գիտելիքներով։
Եվ նրանցից շատերը մեր Facebook հանեջին բազմաթիվ մեկնաբանություններ են թողել, կարող դուք էլ մտնել կարդալ, որ ընդունվել են աշխատանքի, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս։ Ելբակեն կրթահամալիրը ոնց չի պարտավորվում, որ անպայման, եթե մենք ունեցանք ուսանող, իրեն աշխատանք ենք ընդունելու, բայց աջակցում ենք, ամեն ինչ անում ենք, որ մեր ուսանողը ընդունվի աշխատանքի։ Աջակցությունը ոնց են կանում, օրինակ մի տարբերակով մեզ դիմում են շատ տարբեր կազմակերպություններ, որոնում են օրինակ գրաֆիկ դիզայներ կամ ծրագրավորող։ Էլբակեն կրթահամալիրի հայտարարությունների տախտակ, որ այդ տախտակի վրա մենք այն կազմակերպությունների հայտարարություններն ենք թաքցում, ովքեր փնտրում են աշխատող, այսինքն ուսանողը կրթահամալիրի մտնել ելնելուց տախտակի վրա կարդում է, որ հա, աշխատող են փնտրում ու կարող է հանգիստ զանգահարել և դիմել աշխատանքի։ Ու մեկ այլ տարբերակով լինում է, որ մեզանից ուզում են մեր լավագույն շրջանավարտներին հանձնած ուսանողներին, հա, իհարկե ուսանողներին համաձայնությունից հետո մենք բոլորի կոնտակտները ուղարկում ենք համապատասխան կազմակերպության, արդեն թող իրենք բոլորին զանգեն ու հրավիրեն հարցազրույցի։ Հիմա անցնենք Էկոփենին։ Էկոփենը ծնունդ առավ ձեր պատշգամբում։ Այո, ինչպես եւ Էլբակյան կրթահամալիրը առաջին անգամ Էկոգրիչ պատրաստեցի Վեյուտ ավտոտեղեկատուի համար եւ որպես ծննվեր նվիրում եմ մեր հաճախորդներին Վեյուտի լոգոյով։ Հետո հաճախորդները ոմանք տեսան եւ հավանեցին ու ցանկացան, որ իրենց համար էլ իրենց կազմակերպության, ուրեմն անվանումով եւ տարբերանշանով պատվիրեցին մեզնից Էկոգրիչ։ Առաջի Էկոգրիչը ես եմ պատրաստել, հետո պապան սկսեց պատրաստել, լիքը ոնց որ նորամուծություններ մտցրեց որպես լավ ինժիներ, լիքը տարբեր ուրեմն ինժիներական լավ լուծումներ գտավ մեր էկոգրիչները ավելի գեղեցիկ, ավելի ապրանքային տեսքով եւ նույն գրիչը ավելի արագ սարքելու համար մի քանի տես լուծումներ գտավ ու հետո արդեն ժամանակի հետ էվալյուացիա ապրեց։ Մի օր եկավ, ասաց. Ուզում եմ շանց գրից սարտենք, ասում եմ լավ էլի, այդ բարդ պրոցես է, այդքան գրիչը ձեռքով փաթաթել, այդքան աշխատանք, այսքան չես անում, ես կանեմ, դե տենց մի բան էլ ունի ինքը, ոնց որ արդեն դիտի իմ բնավորությունը, երբ որ ինքը մի բան սկսեց, նաեջ չեղավ ոնց որ ես եմ ուզում, ես պետք է շարունակեմ։ Ու այդ ձևով սկսվեց, ես սկսեցի այդ գրիչները պատրաստել ու անընդհատ ամեն անգամ մի նոր բան ավելացնելով, մինչև այսօր հասանք այս մակարդակին, այսինքն իր բնավորության այդ համառության շնորհիվ ստացվեց, որ այդ գրիչները կյանք ստացան։ Փոքր ժամանակվանից մենք միշտ գյուղի հետ կապ ենք ունեցել, ասենք իմ ծնողները եղել են գյուղից, կնոջս ծնողները էլի գյուղից են ու կապը միշտ գյուղի հետ եղել է ու ինքը միշտ էլ առնչվել է եւ բնության հետ եւ կենդանիների հետ, հա, ու այդ ժամանակվանից իր մոտ այդ սերը եղել է, ինքը սիրում է բնությունը, բնականաբար նաեւ եթե սիրեց, ուրեմն կլինի հոգատար, նաեւ չի լինում սերը առանց հոգատարության, հա, նրանք ոնց որ թե անբաժանելի են։ Շատ ուրախալի էր միտքը, քանի որ հնարավորություն ունեցանք բնությանը պատճառված վնասը ինչ որ կերպ փոխատուցել, այսպես ասած, եւ վերականգնել բնությունը ինչ որ մի չափով, քանի որ մենք անկախ մեր կամքից ամենօրյա մեր գործունեության հետևանքով վնասում ենք բնությունը եւ այսպիսով կփորձենք որևէ կերպ հետ վերադարձնել այդ վնասը, փոխատուցել։ Ամբողջ ընդհանական մշակույթի ինքը ծնունդ էր, ձևակերպում էր, որովհետեւ այդ արժեքները, որ մենք փորձում ենք փոխանցել մարդկանց բնության պահպանության վերադարձելիության, այսինքն երբ որ բնությունից ինչ-որ բան վերցնում ես, դու պիտի մի բան էլ վերադարձնես բնությանը, ու ընտանեկան մշակույթի ու մոտեցման պատասխան ինքը ծնվեց որպես product։ Իսկ արդեն աշխատասիրության, համառության են լավ բաները, որ ասում էի, դրանց արդյունքում դարձավ արդեն ապրանքային տեսք ունեցող։ Մենք ներդրեցինք մեն ամբողջ ջանք ու երանդ ու այսինչ որ այս պահին, որ մեր աշխատակիցները շարունակում են, ինքը արդեն համարյա թե գծած սցենարի շարունակությունն է։ Դա իսկ մենք ստացել ենք այդ մի հատը, որը բարելավվել է, կատարելագործվել է, մենք բոլորին շնորհակալ ենք։
այդ իդեայի ձևակերպումը փաթեթավորումը, որ ինքը դառնա, այդ արդեն մեր ընտանիքից դուրս եկավ, նոր գնաց արդեն շարունակվելու մեր աշխատակիցների կոմից։ Ձեր առաջին խոշոր պատվիրատուն ո՞վ է եղել։ Առաջին խոշոր պատվիրատուն 2018 թվականին եղավ Հայաստանության կառավարությունը, Էկոփենից մեծականակ էկոգրիչներ պատվիրեց։ Հետո արդեն ժամանակի հետ մեր պատվիրատուները շատացան, շատ տարբեր մեծ կազմակերպությունների համար ենք էկոգրիչներ պատրաստել, որոնց թվում է Yandex-ը, Coca-Cola-ն, Tumon, Galaxy Group-ը, Logos-Expon, ու ամենաուրախալին, որ իրենք ոչ թե մի անգամ են պատվիրում, այլ մեզանից կատարում են պարբերաբար պատվերներ։ Մեզանից մշտապես պատվիրել է և մեր կառավարությունը, պետական տարբեր ստորաբաժանումներ, մեզանից պատվիրել է ՄԱԿ-ը էկոգրիչներ, պատվիրել է Կարմիր Խաչ էկոգրիչներ և նույնիսկ պատվիրել է Գերմանիայի կառավարությունը պաշտոնապես, այսքան ոչ թե Գերմանիայում կազմակերպություն կամ ֆիզիկական անձ, այլ Գերմանիայի կառավարությունը պաշտոնապես Էկոփենից էկոգրիչներ պատվիրել, ես կարող եմ ասել, որ Գերմանիան մեր գործընկերն է։ Ժամանակի հետ, ինչպես ասացի, Էկոփենը էվալյուացիա ապրեց և մենք մոտավորապես 3-4 տարի առաջ սկսեցինք արտադրել նաև աջող էկոգրիչներ։ Դոմ գաղափարներ։ Այդ գաղափարը ծնվեց նրանից, որ էկոգրիչը միտված էր շրջակա միջավայրի պաշտպանությանը։ Իրականում էկոգրիչի մեջ ճիշտ է, գրիչի միջուկը կա, որը որ պլաստիկ է և իրանից խուսափել հնարավոր չէ։ Այսինքն, բայց գոնե որոշ չափով ավելի ուրեմն շրջակա միջավայրին պակաս վնասակար է, քան պլաստմասյա գրիչը։ Այո։ Եվ հետո որոշեցինք, որ ոնց կարելի է էկոգրիչը սարքել, որ ինքը բացի վնաստալը նաև որոշակի օգուտ տա շրջակա միջավայրին։ Այսինքն, որպեսզի համատարած բողոքենք, իդեմ բույսը քիչ է, ծառերը քիչ են, էկոլոգիան փչանում է, արեք այդ ամեն մեկս ոնց որ մի հատ գրիչ ցանենք ու գոնե մեկ բույս ավելացնենք։ Մեկ բույս ավելացնենք, այսինքն մեր գոնե աճեցած բույսով ինչ որ չափով փրկենք մեր երկիր մոլորակը։ Աճող էկոգրիչի մեջ մենք տեղադրում ենք տարբեր սերմեր, կարող է լինել բանջարեղենի սերմեր, կանաչիների սերմեր, այն շատերև ծառերի սերմերը, որը որ տեղ է անում կապսուլայի մեջ, դա եւս կարող ենք տեղադրել, ինչպես նաեւ ծաղիկների սերմեր։ Մեր զարգացման կենտրոնում, որտեղ հաճախում են փոքրիկներ, 4-ից 6 տարեկան, ունենք աշակերտուհի, ով չեր ուտում կանաչի եւ բանջարեղեն, որոշեցինք ինչ որ կերպ փորձել, որ ուտի։ Առաջարկեցինք տնկել գրիչ, իր անունով գրիչ ուներ։ Գրիչը տնկելուց հետո սկսեց խնամել գրիչը, ջրում էր ամեն օր և վերջում ստացանք բամիա։ Եվ Ագաթան սկսեց ուտել այսուհետ բամիա, մենք թթու դրեցինք հետո այդ բամիան, ուներ նաև տնկած այլ գրիչներ, որոնցից աճել էին համեմ, սամիթ, մենք աղցան պատրաստեցինք կանաչներով։ Եվ այդպես երեխաները սկսեցին այլ կերպ վերաբերվել կանաչներին եւ բանջարեղենին եւ սկսեցին ուտել։ Ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ ում ձեռքին որ հայտնվում է սերմերով էկոգրիչը, մնում է ինտրիգը, որ ինքը չգիտի թե հետագայում ինչ է աճելու, եւ դա շատ հետաքրքիր է։ Ճիշտ եք նկատել, անակնկալ ենք թողում, չենք ասում ինչի սերմենք տեղադրել, որպեսզի աճեցնողի խնամողի համար լինի անակնկալ, այսինքն ինքը էկոգրիչը տնկելուց հետո չիմանա ինչ բույսի աճելու։ Մեր ընտանիքի ամենասիրված էքսպերիենսներից մեկն է, որովհետև մի քանի անգամ ցանել ենք ու միշտ երեխաների սիրած բանն է, թե ինչ է լինելու վերջինը բողք էր, օրինակ։ Գրիչի պոչին կապսուլայով սերմ կա և գրիչը վերջանալուց հետո ու շատ դեպքերում նաև չեն ապերում, ուրեմն գրիչը կարող եք նաև առանց վերջանալու պոչով տնկել հողի մեջ 30 աստիճան թեքության, որպեսզի աճելուց գրիչը չխանգարի բույսին, կապսուլան հանել պետք չի, երբ որ մենք հողը ջրում ենք կապսուլան, ինքը լուծվում է հողի մեջ ու արդեն աճում է այն բույսը, որի սերմը տեղադրել ենք։ Իհարկե չենք մոռանում ջրելու մասին։ Մենք ունենք նորույթ բոլոր նորապսակների համար, հարսանեկան գրիչներ, որով որ կարող են ստորագրել իրեն ձաքսի վկայականը։ Հարսի համար նախատեսված գրիչի վրա գրված է հնազանդեմ, իսկ փեսայի համար տերեմ։ Շատ հետաքրքիր գրիչներ են, հարսի գրիչը քողով է, և կարծում եմ շատ դուր կգա որպես նորույթ
մեր հաճախորդներին։ Որքան գիտեմ, նաև դուք անվանական գրիչներ եք թողարկում։ Այո, եւ մեր ոնցորեն ամենագլխավոր առավելությունը, որ մենք կարող ենք ցանկացած քանակի էկոգրիչ պատրաստել, քանի որ այն ձեռքով ենք պատրաստում։ Այսինքն անկախ նրանից քանի հատ կուզենան գրիչ, մենք կարող ենք բոլորը սարքել անհատական տպագրությամբ։ Եվ մեզանից պատվում են եւ ֆիզիկական անձինք եւ տարբեր կազմակերպությունները։ Կարողանում ենք միջուկի փոխարեն մատիտիգրաֆի դնել եւ արդեն դառնում է էկոմատիտ, ընդվում նաեւ աճող էկոմատիտ, եւ այս դեպքում էկոմատիտը ինք ամբողջությամբ հող է դառնում։ Իսկ եթե գրիչի դեպքում միջուկի այդ մասը մնում է, էկոմատիտի դեպքում դե գրաֆիտն էլ ինքը բնական է, ունենք այն առավելությունը, որը որ ամբողջությամբ էկոմատիտը դառնում է հող, իսկ ինքը հողի մեջ ժամանակի հետ փտում գնում է, եւ թուղթը եւ այդ մատիտի գրաֆիտը։ Էկոփենում կարող եք պատրիել ցանկացած քանակի էկոգրիչ եւ էկոմատիտ, ցանկացած գույնի, ցանկացած տպագրությամբ, ցանկացած լոգոյով։ Պատվիրելու համար կարող եք գրել մեր Facebook-յան էջին, Instagram-յան էջին կամ պարզապես զանգահարել 033 88 88 44 հեռախոս համարով։ Շատ շնորհակալություն, Արտակ, շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս այն վստահությամբ, որ դուք էլի կընդլայնեք ձեր աշխարհագրությունը եւ արդեն մենք Էլբակյան կրթահամալիրը կտեսնենք իր մասնաճյուղերով մարզերում։ Ես շնորհակալական հաջողություններ եմ մաղթում եւ կյանքի մի նոր հետաքրքիր եւ բարձր շրջան։ Նարաջան, ես էլ եմ շնորհակալ ձեր հյուրընկալության համար։